Ուրբաթորյա ողջույններ, սիրելի փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Այսինքն իր կախարդական փոստարկղ էջով հանդերձ։ Իհարկե ձեզ ողջունում է մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերրի Մայլը, Քերրի մուլտիկնիկը։ Մեր լավագույն բարեկամ ապաչի ընկերությունը իր քաղցր ձողիկներով, աղի ձողիկներով, թխվասկա բլիթներով, գրեկերներով, չիպսերով հանդերձ։ Ողջունում են նաև մեր լավագույն բարեկամները, մուլտաշխարհի հերոսները եւ իհարկե տեսախցիկի եթերում գտնվող մեր բարի ժամապահ Քերրին։ Քերրին մեզ ժամանակ կտա, քանի որ նամակների սենյակից այսքան ծրարներ եմ ընտրել, պետք է ընթերցեմ փոքրիկների նամակները, ցուցադրեմ նրանց նկարները, լավագույն նկարները, նամակները ուղարկեմ կախարդական փոստարկղ, որից հետո արդեն նոր մենք կգնանք մուլտաշխարհ։ Տեսեք, քաղաք Երևանից է մեր առաջին մասնակիցը, քաղաք Երևան, Հալաբյան 41, բնակարան 1, Խաչատրյան, Շուշանիկ։ Տեսնենք, ինչ է ուղարկել մեզ փոքրիկը, նույնիսկ այստեղ նամակ ունի։ Բարև ձեզ, ասում է, ես Խաչատրյան Շուշանիկն եմ, սովորում եմ համար 100 դպրոցի 3-րդ Ա դասարանում, գերազանց եմ սովորում, ապրես Շուշանիկ ջան, սիրում եմ շատ նկարել և դիտել ձեր հաղորդումները, սովորում եմ նաև Գաբրիելյանի արվեստի դպրոցում, Ավետ Գաբրիելյանի, շատ լավ ես անում, ապրես դու, նվագում եմ դաշնամուր, երգում եմ և պարում եմ, շատ լավ, ապրես, տաղանդավոր աղջիկ, երազում եմ, որ մի օր ձեզ հետ հաղորդում վարել, գուցե այդ երազանքը մի օր կկատարվի, ձեզ շատ սիրող Խաչատրյան Շուշանիկ։ Տեսեք, Շուշանիկը ինչ գեղեցիկ նկար է նկարել, Քերրի, ինձ խնդրում եմ ասես, լավ է երևում, մի փոքր հյութեղ չի նկարված, ոնց է, գիծի կատուն, լավ է երևում։ Հաջորդ աշխատանքը, ելակ է նկարել Շուշանիկը, ապրես Շուշանիկ ջան։ Այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպեսզի մուլտաշխարհի հերոսներն էլ տեսնեն և զարմանան։ Օպ, անցնում ենք հաջորդ ծրարին, տեսնենք, որտեղից է փոքրիկ, օ, հեռավոր Սյունիքից, քաղաք Սիսյան, հասցեն Որոտան 4B, բնակարան 35, Սարգսյան Ալիսա, տեսնենք Ալիսան է հեղինակը, Ալիսան, օ, գեղեցիկ նամակ է ուղարկել ու շատ նկարներ, բարև սիրելի Քերրի մուլտիկնիկ, ահ, Ալիսան երևի մայրիկն է, ես Նարեն եմ քաղաք Սիսյանից, սովորում եմ 2-րդ դասարանում, 5-րդ, ա, չէ, 2-րդ հիմնական դպրոցի կներեք, 5-րդ ա դասարանում, ես միշտ դիտում եմ ձեր հաղորդումները և ձեզ հետ միասին նկարում, ողջունում եմ իմ եղբորը, Սամվելին, Սամվել ողջույն, իմ մյուս քույրերին և եղբայրներին, իմ բոլոր ընկերներին և դասարանցիներին, ողջույն բոլորին, մեր փոքրիկ Նարեի կողմից, ես կցանկանայի, որ նկարեք մուլտիպլիկացիոն դաշնամուր, շնորհակալություն նախապես։ Գուցե մեր հաղորդումներից մեկի ժամանակ մենք անդրադառնանք այդ հերոսին, տեսեք, բայց Նարեն ինչ լավ է նկարել, Քերրի, ապա ցուցադրիր թեյնիկը, ճիշտ է, տետրակի թղթիկի վրա է նկարել, բայց ասեմ, որ շատ գեղեցիկ է նկարել, կասենք, որ սրանից հետո նկարչական թղթիկի վրա նկարի մեր Նարեն, այսպես, պաղպաղակներն են, համենաթե բոլոր նկարները նկարել է, բայց ես կցուցադրեմ լավագույն մի քանի նկարներ, որպեսզի բոլոր փոքրիկների նկարները հասցնենք ցուցադրել, սա հայտնի մուլտֆիլմի շնիկներն են, և այստեղ ունի արդեն նաև նկարչական թղթիկի վրա նկարված հերոսներ, փիսիկը, հաջորդը, ամանորյա եղնիկը, ձմեր պապիկի օգնական, և, այստեղ բջային հերախոսներ են, մուլտիպլիկացիոն, և աս մեկ նկար, մատիտներ, ջրաներկեր, բրցիններ և բաժակ, ապրես դու շատ բարձր գնահատելով քեզ, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, մուլտաշխարհի հերոսները տեսնեն զարմանան։ Հաջորդ մեր մասնակիցը, Լորու Մարս, քաղաք, ինչ, Աղթալա, մի քիչ ընթերնելի չէր գրված, քաղաք Աղթալա, Շահումյան փողոց 14, Իսրայելյան, Եվա, ինչ է գրում մեր փոքրիկը, նամակ և մեկ նկար, նամակ ընթերցենք, հետո նկարը կցուցադրեմ, այսպես, ուրեմն այսպես է գրում, բարև իմ սիրելի Քերրի մուլտիկնիկ,
Ես Եվան եմ, ես ձեր հաղորդման համար նկարել եմ աստղազարդ գիշեր։ Խնդրում եմ, որ դուք էլ ինձ համար նկարեք արքայա դուստր, սիրով կսպասեմ։ Եվա Իսրայելյան, 7 տարեկան, Լոռու մարզ, քաղաք Ախթալա։ Մեր հաղորդումներից մեկի ժամանակ կանրադառնանք, հիմա քո աստղազարդ քաղաքն եմ ուզում փոքրիկները տեսնեն, քերի ոնց է երևում։ Լավ, ապրես դու, այն ուղարկում են կախարդական փոստարկը, այսպես մուլտաշխարի հերոսներին եւ անցնում միուս ծրարին։ Շատ ծրարներ ունենք, սիրելի փոքրիկներ, քաղաք Երևան, Պարուսևակ 8, բնակարան 102։ Հիմա տեսնենք ով է այս փոքրիկը, որ անունը չի գրել, ուցե նամակ է գրել, կարևորը նամակը գրված է։ Եվ ինչ է գրում։ Բարև քերի մուլտիկնիկ, ես Արեք Հակոբյանն եմ, 6 տարեկան։ Խնդրում եմ, որ ինձ համար նկարեք ֆուտբոլի դաշտ։ Շնորհակալություն, ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը։ Արեք ջան, Արեք չէ, Արեք ջան, գուցե մի հերոս նկարելուց ֆուտբոլիստ նկարենք, հետո ֆուտբոլիստին կնկարենք արդեն ֆուտբոլի դաշտում։ Տեսեք, Արեկը ինչ լավ վիշապ է նկարել, ամենակարևոր իր մանկական երևակայությամբ։ Ուղարկենք, տեսնենք մուլտաշխարի հերոսները հավանում են կախարդական փոստարկը։ Առաջ ծրար եւս մեկ, Շիրակի մաս, գյուղ Քարաբերդ, Դարմոյան, ինչ ռայա, լավ, երևի ծրարի մեջ ավելի պարս կլինի, թե ով է, ինչ ես նկարներն են, այսպես, այստեղ գրված է, Դարմոյան ռայա, Շիրակի մարս, գյուղ Քարաբերդ, տեսենք, ռայան նկարել է այսպիսի գեղեցիկ գունեղ նկար, և մյուս նկարը սրտիկով, էլի գունեղ, հայկական դրոշով, հանդերց, այսպես գեղեցիկ նկար է նկարել, ապրես, ուղարկում եմ կախարդական փոստարկը մուլտաշխարի հերոսներին, թող նրանք բարձր գնահատեն ձեզ, սիրելի փոքրիկներ, անցնենք հաջորդ ծրարին, Կոտայքի մարզ, քաղաք Հրազդան, գյուղ, ինչ, ցոլակ, հա, երևի, 4-րդ դասարանի աշակերտ, այսպես ընդհանրելի չէ գրված, լավ, ինչ Անտոնյան Խաչիկ, ես սիրելի փոքրիկներ, կուզենամ դուք գրեք, երբ որ մայրիկներն են գրում, բժշկի ձեռագրով են գրում, դրա համար ոչ ընդեռնելի է, ինչ որ մի տեղ քերի մուլտիկնիկը շփոթվում է, այստեղ անունն էլ չկա, բայց շատ լավ է նկարել, Ահարոնյան Խաչիկ, Ահարոնյան Խաչիկն է ուղարկել, ըհը, Խաչիկը 4-րդ դասարանում է սովորում, ես Խաչիկին շատ բարձր եմ գնահատում, տեսեք ինչ գեղեցիկ է նկարել այս բադիկներին, իրենց ճուտիկների հետ միասին, հիմա պապապապամ, հիմա ձիուկը նայեք ինչ լավ է նկարել, ապրես դու, բարձր եմ գնահատում քո աշխատանքը, և այն ուղարկում եմ կախարդական փոստարկը մուլտաշխարի հերոսներին, այս սրարի մեջ մի քանի նկարներ կան, ես ուզում եմ ցուցադրել այս փոքրիկների աշխատանքները, տեսեք, Հայկ Հայրապետյան, քաղաք Աշտարակ, գյուղ Կարբի 9 տարեկան, տեսեք ինչ է նկարել, փոքրիկ կղզի, ապրես դու Հայկ ջան, էլի սա ում աշխատանք, Մարինկա Հայրապետյան, էլի նույն հասեից, քույրիկն է երևի թե, տեսեք ինչ ծաղկած խնձորենի է նկարել, Կարբիում խնձորենիներ շատ են լինում, և Բինա Բլբուլյան, այսպիսի գեղեցիկ դաշտ, ուղարկում եմ ձեր աշխատանքները կախարդական փոստարկը, սիրելի փոքրիկներ, ապրեք լավ աշխատանքի համար, այսպես, և անցնում ենք հաջորդ ծրարին, սիրելի փոքրիկներ, Կոտայքի մարս, գյուղ Պրոշյան, Թումանյան փողոց 3 կոտորակ 1, տուն Գրիգոր Մանուկի Մարգարյան, հանում ենք աշխատանքները, ահա, այստեղ ինչ ունենք, ունենք նաև նամակ, և այստեղ գրում է փոքրիկը, օ, քերին ասում եք շատ քիչ ժամանակ է մնացել, բարև իմ սիրելի քերի, ես շտապեցնում ես քերի, բարև իմ սիրելի քերի մուլտիկնիկ, ես միշտ նայում եմ քո հաղորդումները և ուզում եմ իմ նկարած նկարները ցուցադրեք, որպեսզի երեխաները տեսնեն, անապես սպասում եմ ձեր հաղորդմանը, հիմա ցուցադրեմ, տեսեք ինչ գեղեցիկ է նկարել մեր Գրիգորը Մարգարյան 7 տարեկան, թեյնիկը, Վինի Թուխին, ապրես, Եղևնին Ամանորյան, Այբենարոնի գիրքը, քերի լավ է երևում, և 2021 թվականի ցլիկը, ես բարձր եմ գնահատում քո աշխատանքը, սիրելի փոքրիկս, այն ուղարկում եմ կախարդական փոստարկը, քերին պետք է մի քանի րոպե մեզ ավելացնի, քանի որ 3 ծրար է մնացել
շատ արագ ես կանրադառնամ Շիրակի մարզ գյուղ Արևշատ, երկրորդ թողոտ, տուն 5, Աշխեն Բարսեղյան։ Իմ աշխատանքները ցուցադրեմ փոքրիկների։ Տեսեք, հա, երկու հոգի են ուղարկել, այ այստեղ նամակն է, ընթերցեմ։ Բարև ձեզ, սիրելի Քերի մուլտիկնիկ։ Ես Մարիկ Գևորքյանն եմ, ես 8 տարեկան եմ, ես եւ եղբայրս ուղարկել ենք մեր նկարները, որոնք նկարել ենք ձեր հաղորդման ժամանակ։ Եղբայրս Պարքև Գևորքյանը 4 տարեկան է։ Մենք կցանկանայինք, որ դուք եթերում ցույց տայիք մեր բոլոր նկարները։ Եվ մեզ համար նկարեիք Սպիտակաձյունիկը։ Հիմա Մարի Գևորքյանի աշխատանքները ցույց կտամ 8 տարեկան, մի քանիսը, որպեսզի հասցնենք։ Այսպես։ Մտածող շախմատիստը։ Դինոզավրը։ Մյուս աշխատանք ուզում եմ։ Ահա, տեսեք։ Ընձուխտը, մուլտիպլիկացիոն։ Եվ էլի մի այլ ընձուխտ, գեղեցիկ ընձուխտը։ Ապրես դու, հիմա եղբոր աշխատանքը կցուցադրենք։ Պարքև Գևորքյան 4 տարեկան։ Պարքևի աշխատանքներն եմ ցուցադրելու, նա նաև ապաչի հերոսին է նկարել, տեսեք։ Եվ Ծիրան։ Ապրեք դու, շատ բարձր եմ գնահատում ձեզ, սիրելի փոքրիկներ, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Գուցե մուլտ աշխարհի հերոսները ավելի բարձր ձեզ գնահատեն։ Նախավերջին ծրարը Մելքումյան Ռիփսի մեջ 4 տարեկան քաղաք Երևան Նոր-Նորքի 5-րդ ցանգված Գալչոյան փողոց։ Հիմա տեսնենք ինչ է ուղարկել մեր փոքրիկը։ Նկար, տնակ, այսպեսի գեղեցիկ տնակ, 4 տարեկանի համար շատ լավ է։ Իսկ մյուս աշխատանքը ինչ է ջրաներկով։ Օհո, Սարյան է կարծես թե։ Սարյանի գույներով շատ ապրես, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Կարծում եմ, քեզ ավելի լավ կհասկանան մուլտ աշխարհի հերոսները։ Եվ այս մեծ ծրարը, վերջին ծրարը, սիրելի փոքրիկներ, որտեղից է։ Քաղաք Երևան, Նազարբեկյան G3 թաղամաս, 22 շենք, 7 բնակարան, բայց անունը չի գրել, գուցե ծրարի մեջ կա անունը։ Տեսնենք, էլի չկա ծրարի մեջ։ Օ՜, նամակ կա։ Քեր, ինչքան ժամանակ ունենք, այս նամակն էլ ընթերցեմ։ Ասում եմ, շատ քիչ, 1 րոպե, բայց մի 2 րոպե մեզ կտրամադրի։ Սիրելի Քերի մուլտիկնիկ, բարև ձեզ, Քերի մուլտիկնիկ, ես Մարիամ Ասլանյանն եմ, սովորում եմ 7-րդ Ա դասարանում, ապրում եմ Երևանում, Նազարբեկյան հասցեն արդեն կարդացել եմ, ես ամեն անգամ ձեր հաղորդումները դիտելուց մի նոր բան եմ սովորում։ Քերի մուլտիկնիկ, ես փոքրուց շատ եմ սիրում նկարել, հուսով եմ, որ իմ նկարած նկարները ձեզ դուր կգան։ Քերի մուլտիկնիկ, քեզ խնդրում եմ, որ ինձ համար նկարես մտարը, ում ձեռքին կլինի վրցին և նրա կտավի վրա ինչ-որ բան։ Շատ ուրախ կլինեմ, որ իմ խնդրանքը կատարեք, շնորհակալություն։ Գուցե մեր հաղորդումներից մեկի ժամանակ դա նկարենք, կամ նոր այբենարան սկսելուց, բայց հիմա քո հրաշալի աշխատանքներն եմ ցուցադրելու։ Բաբաբաբամ, արժե, Քերի, արժե մի քանի 2 րոպեներ ավելացնել։ Տեսեք ինչ է նկարել Մարիամը, մեր հայ զինվորին, սա ջրաներկով աշխատանքներ, սիրելի փոքրիկներ, շատ գեղեցիկ աշխատանք, ապրես դու։ Տեսեք, խոհանոցային պարագաններ, ափսեններ, նույնիսկ այնտեղ բանջարեղեն, մրգեր եւ այլ եւ այլ։ Ահա, սա ինչ է։ Ընտանեկան աշխատանք։ Ահ, ոչ, դպրոց։ Շապատորիա է դպրոցում, փոքրիկները մաքրում են։ Իսկ սա գեղեցիկ ծաղի, գեղեցիկ թիթեռնիկով, երևի որդից, այդ տեսեք ինչ գեղեցիկ է պատկերում, թե ինչպես է որդը թիթեռնիկ դառնում, այ այսպես, շերամով, այսպես որդը դառնում է թիթեռնիկ։ Ապրես դու, շատ գեղեցիկ ես նկարում։ Զմերային տեսարանը շատ գեղեցիկ է, ծնեմարդուկը, փոքրիկը, շատ բարձր եմ քեզ գնահատում, Մարիամ ջան։ Եվ էլի զմերային տեսարանը, ծաղիկները վերնագրով, ու այստեղ գրվում է, ուր գնացին ծաղիկները, սուս քնած են հողի տակ, տակ ծածկված ողջ ծմերը, ձյուն ծածկոցով սպիտակ։ Շատ ապրես։ Եվ ամենակարևոր աշխատանք, սիրելի փոքրիկներ, ջրաներկով կատարված մեր փոքրիկի անունը նորից հիշեմ, Մարիամ Ասլանյան, տեսեք ինչ գեղեցիկ Արարատ լեռ է նկարել, երևի թե, մասիսն ու մասիսը, ջրաներկով աշխատանք, քեզ շատ բարձր եմ գնահատում, իմ փոքրիկ բարեկամ, և այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Կարծում եմ, մուլտ աշխարհի հերոսներն էլ կզարմանան, երբ որ տեսնեն քո աշխատանքները։ Հասկանալի է, հասցրեցինք, Քերին էլ շատ բարի գտնվեց, մեզ մի 2 րոպե ավելացրեց։ Իսկ հիմա ինձ մնում է հիշեցնեմ մեր հասցեն, որպեսզի ձեր մյուս նամակները հասնեն Քերի մուլտիկնիկին, քաղաք Երևան մեր հասցեն է, Ալիխանյանի եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը այսքանը, ուղարկեք ձեր առաջադրանքները, ինչպես նաև հիշեցնեմ, որ եթե հիշում եք 2 շաբթի օրը մեր
մեր մշտական հերոստատիտողներից մեկի խնդրանքով, անունը Անրի, շատեր խնդրել, որպեսի նկարենք այս շնաձկանը, կերի շնաձուկը ծուցադրիտ, այս շնաձուկը մենք նկարեցինք Սիելի փոքրիկներ, կերի մուլտիկնիկը մրցանակ, պետք է տա լավագույն երեք նկարի հեղինակներին. Առաջադրանք, որպեսի նկարեք շնաձկանը, ուղարկեք, իսկ մրցանակը ինչ է, դեկտեմբերի 12-ին տեղի կունենա մուլտիկնիկ մրցանակաբաշխությունը, տոնական ամանորյա շոու համերգ, լավագույն երեք նկարի հեղինակները, լավագույնը, ամենալավը, կստանան երկուական տոմս մեր ամանորյա համերգի։ Իսկ որպեսի մեր հաղորդումները դիտեք, այն հաղորդումները, որ չեք դիտել կամ դիտել եք, բաժանորդագրվեք մեր մուլտիկնիկ YouTube-յան էջին։ Այսքանը այսօրվա համար, Քերի մուլտիկնիկը, ժամապահ Քերին, մուլտ աշխարի հերոսները, մեր լավագույն բարեկամ Ապաչին ձեզ հրաժեշտ են տալիս սիրելի փոքրիկներ հանդիպելու ակնկալիքով, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Ալբուլտա։ Բամբուզիպա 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 բամբուզիպ